Պարուհի Մարիա Չանդիրյանը, ով հանրության լայն շրջանակներին հայտին դարձավ սիտքոմային տարբեր նախագծերում իր մասնակցությամբ, նախորդ ամռանն ամուսնացավ Խառա Մենամարտերի մարզի Գագի Գրիգորյանի հետ։ Star News-ն էլ արդեն հայտնել էր, որ օրեր առաջ ծնվել է զույգի առաջնեկը, ում մանվանակոչել են Բիայնա։ Բարի գալուստ իմ թագուհի, շնորհակալ եմ Աստծուն քեզ համար, Instagram-յան իր էջում գրել էր պարուհու ամուսինը։ Արդեն 3 տեղի է ունեցել պարուհու և դստեր դուրս գրումը։ Տանը նրանց սպասում էր գեղեցիկ ձևավորում և շքեղ տորտ։ Ներկայացնում ենք նրանց ընտանեկան ջերմ հրապարակումները։ Արդեն կարող եմ կիսվել առօրյայով, ուրեմն արդեն մոտ 3 շաբաթա երեխայիս սեռը ծրարի մեջ ունեմ, բայց չեմ բացել, քանի որ կազմակերպում ենք բնականաբար սյուրպրիզ մեզ համար, և այդ սյուրպրիզին այսօր տանում եմ փոխանցեմ ու մի հոգեի մոնալու մինչև երեխայից ծնվելը, թե ով ա լինելու աղջիկ թե տղա։ Եկավ վաղզալի պահը, և մենք իմ երեխային փոխանցում ենք ինչ-որ ջոջայի, իրա ջոջային, կրոչ, անա պերվը ուզնայատ կտո տամ, մու ուզնայամ չրիս դնեի 10, я не знаю, как я буду жить с этой информацией, что кто-то знает эту информацию, но это не я. Да, ты да. И теперь, Марина, ой, господи, так тяжело отдать ребенка. Нет, ну что ты так? Мина, Иван. Ты там... Нет, никогда. Ну как можно реагировать теперь на тебя? Как можно с тобой общаться? Ուշակում եք ինչ եմ սիրունացել ու այսօր ինչ օրը, ինչին էինք սպասում, ով այժմ լաս։ Ձեր էմոցիաները։ Մենք մահուզված ենք, հա։ Դու գիտես ովը, ովը։ Ես ունեմ մտածում աղջիկա, բայց ուզում ես աղջիկ, տեսնելու ենք, հա։ Ես ունեմ աղջիկ։ Բանային օր ասա, Սյուրտա պրոս։ Սյա բան չը մնաց, երեխ եք կեն ժամից իմանում ենք աղջկան We'll be right back.
համար։